We formulate this with, let me think. You could, but I wouldn't. Fasting is like a way for a person to make their prayers fiery. Yes, but I don't think fasting is just about prayer. Բայց չեմ մտածում, որ տենց մենակ աղոթքի հետ կապ ունի ձոն բանը։ I think it's more about improving the overall quality of your spiritual life. Ընդհանուր քո հոգևորքի որակը բարձրացնելու վրա է կենտրոնացած։ Yes, it will impact prayers. Իհարկե աղոթքի վրա է It կառուցված։ can be a very rich time of reading the Bible because Խոսք կարդալու շատ հարուստ ժամանակ լինի։ you're leaving something to focus more on God. Որովհետև ինչ որ բան ես թողում Աստծո վրա կենտրոնանալու համար։ And the big problem with fasting throughout the history of Christianity, Ծոմի հետ կապված քրիստոնեական just like it was in պատմությունը։ Judaism, is that it becomes just an empty ritual people do. Այն է որ դա դառնում է դատարկ մի ռիտուալ, որ մարդիկ They don't know why, իրենք չգիտեն they ինչ don't know what they're trying to achieve. Our church just doesn't. Ուղղակի մեր եկեղեցին ծոմ է You don't want to fall into that. Եվ չես ուզում դրա մեջ լինես։ Okay, well, So in Acts 13, also there, the purpose is to seek the will of God. right. Yesterday, and also those people, so that family asked me a question, they were interested, and I responded them, so it was interesting, like, steer your opinion about that and learn some more things. The interesting thing is, for instance, in the book of Acts, we see a lot of prayer, First քարակելացում լի քաղաք ենք Lots. քաղաք, not a lot of fasting. բայց այդքան է շատ ծոմ։ So, and even in the Old Testament, we see a lot of prayer, Լի քաղաք ենք։ occasional fasting. Yeah, come on. So it's important, but it's not as much of a daily practice or a weekly practice even as prayer. Օրական կամ շաբաթական ինչ-որ գործողություն չի, ոնց որ աղոթքը պետք է լինի։ And Nineveh, they also fasted the whole city, and it was repentance. Yeah. They repented and fasted. Nineveh ապաշխարեցին եւ ծոմ And պարեցին։ some of the prophets, when the southern kingdom, Որովհետեւ the prophets told them that they had left God, they would put on special clothing. Քաղաքավորները քուրձ էին տակնում, They would fast and say, we will come back. իրենք ապաշխարում էին։ Okay, wait. Okay, we talked about, we talked about the chronology of Acts. Խոսեցին գործքի ժամանակագրության մասին։ We talked about the chronology of Jesus' life. Հիսուսի կյանքի ընդհանուր ժամանակագրության մասին խոսեցինք։ Now, I want to finish out that last section, that first file that you got. Let's look at some of the overall chronology of the New Testament. Ընդհանուր նոր պետական ժամանակագրության ժամանակագրությունը Starting with the conversion of Paul, because we've already talked about many things up to Paul. Չէ, Պողոս շատ բաներից ցինք, մենք սկսենք Պողոսի ապաշխարությունից։ Putting together a chronology of Paul's life, and the events up until the end of Acts and beyond is sometimes difficult. Պողոսի կյանքը եւ գործքարակելոցից հետո կատարվող բաներն ամանավանդ շատ դժվար է։ Because we can't just, not everything is said in the book of Acts. Որտեղ ամեն ինչ չի որ գրված է գործքարակելոցում։ It's covering 30 years, so it can't say everything. 30 տարվա պատմությունն իր մեջ ներառում այնպես որ ամեն ինչ չի որ ասում է։ So we know that Paul is saved. Then he goes off, he's there in Damascus, then he probably goes off into Arabia for reflection and also for evangelization for the people there. Some say Paul just went out into Arabia, sat on a rock for two or 3 years. Because his first stay in Damascus and in Jerusalem was to witness. That the whole time
that 8 years between when Paul gets saved and when he winds up in the 11th chapter in Antioch. Այսինքն ես He վստահ եմ, was որ այդ witness. 8 տարվա ընթացքում էլ գործք 9-ից 11-ում երբ որ տեսնում ենք ինքը ավետարանում էր։ Even though Barnabas finds him in chapter 11 back in his home city of Tarsus, I'm sure he wasn't just sitting at home reading the Septuagint. Եվ երբ որ 10-րդ գրքում Բարնաբասը գտնում է նրան Տարսունում, չեմ կարող է այնտեղ նստած Սեպտուագինտներ սարքել։ Այնտեղ էլ գտնում էր մարդկանց։ According to 118 and Acts 9:26-30, Ըստ գաղատացիների Galatians 1, Galatians 1:18, 18 եւ Գործք 9:30, Գործք 9:26-ից we 30-ի։ know that early on Paul went up to Jerusalem, Մենք գիտենք, որ tries to սկզբում join the believers. Պողոսը գնում է Երուսաղեմ, փորձում է հավատացյալներ միանալ։ Let's read Acts 9:26-30. Կարդացեք Գործք 9:26-ից 30-ը։ 26-ից 9:26-ից 30-ը։ Սողոսը Երուսաղեմ եկավ, փոխեց աշակերտների միանալ, որոնք աղբնում էին նրանից շահավատալով, թե նա աշակերտ է։ Բայց Բարնաբասը դրան վերցրով առաքյալը մոտ տալու նրան պատմեց, թե ինչպես է նա ճանապարհին Տիրոջը տեսել, եւ նա խոսել է նրա հետ, եւ թե ինչպես Դամասկոսում համարձակ քարոզել է միանալ։ Եվ նա Երուսաղեմում նրանց հետ էր ելույթ անում, եւ համարձակորեն քարոզում էր Տեր Հիսուսի անունը։ Նույնպես վիճաբանում հելլենական հրեաների հետ, դրանք էլ հետամուտ էին նրանց սաներում։ Իսկ եղբայրները, երբ դա իմացան, նրանք Կեսարիա իջեցրեցին եւ անհետի Պարսոն ուղարկեցին։ Այն ժամանակ եկեղեցիները Հրեաստանում, Գալիլեայում ու Սամարիայում խաղաղության մեջ են, կառուցվում էին դիպերով եւ Սուրբ Ոգու մխիթարությամբ քայլելով աճում էին։ What happens when Paul gets up to Ինչ է կատարվում, երբ how Պողոսը do Երուսաղեմ է the հասնում։ other Christians receive him? Մյուս հավատացյալները ինչպես են իրեն ընդունում։ Not really good. They didn't. Why? They're afraid. There's Because also God Paul was coming to kill him in their Yeah. minds. I I mean, how could they believe they his knew Israel? he had officially approved the death of Stephen. Բոլորը գիտեն, որ ինքը կողմ էր Ստեփանոսի մահվանը։ Probably it was pretty well known that he had gone to the high priest to get documents to persecute people. Բնականաբար նաև գիտեն, որ քանայը թղթեր վերցրել, որ մարդկանց տալացի։ So they were skeptical. Նրանք skeptic էին։ It was interesting. It was for God to save Paul than to convince believers he had saved Paul. Տակտիկը ավելի հեշտ էր Աստծուն Պողոսին փրկել, քան թե հավատալներին համոզել, որ ինքը փրկել է Պողոսին։ I think sometimes today that happens too. Երբեմն դա այսօր էլ կատարվում է։ Whether we like it or not, we have in our mind a short or a long list of people that God probably won't save. Մեր ուզենք թե չուզենք մարդկանց մի ցուցակ ունենք, որ մտածում ենք Աստված երբ չի փրկի։ I remember when we first were living in Belarus, and I asked them, are there any people that you would doubt would ever get saved? Մեր Բելարուսում էի ապրում, տենց հարցրեցին դեռ ժողովրդին, մարդիկ կան մտածում են փրկվելու։ They had a pretty short list. Ունեն մի ցուցակ, Politicians, այդ քաղաքական գործիչները, they're not going to get saved. We don't expect them to չեն get saved. փրկվել։ Հենց ոչ մեկին չի ակնկալում, որ կփրկվի։ People that worked in the KGB, Թիկոքեր KGB-ում never են get աշխատում։ saved. Երբեք չեն փրկվելու։ Policemen until they retire, Այդ ոստիկանները իրենք փոշակի են անցնում։ because at that time there was still in effect a law in Belarus, Որովհետև այդ ճանապարհ մի օրենք կար Բելարուսում, and that law said that a policeman could not be part of any organization that had a unique view. եւ այդ օրենք ասում էր, որ ոստիկանը չի կարող ունի մաս ինչ որ կազմակերպության, որ ունի հատուկ աշխարհայաց։ Եվ դա ներառում էր եկեղեցիները։ They spread a certain worldview. Դեպի տարածում էին որոշակի աշխարհայաց։ The last category was, well, the last they would say, Վերջին That's- կասի, say- վերջ երկուսը։ it's hard to get saved, but maybe they could
It's դժվար փրկվել է, բայց միգուցե կարող են, They probably won't be normal Christians. բայց երևի նորմալ քրիստոնյաներ չեն լինի։ And that was gypsies, Եւ բանը ցիգաններին, գնկուները, people that had grown up in an orphanage. եւ այն մարդիկ, ովքեր որ մեծացել են որբատանը։ I don't know who's, maybe those people you joke about are in your list of people who want to say. Շիրվեմ ձեր ցուցակը ինչ մարդիկ։ Everybody, and Բայց ամեն մեկը ունի իր ցուցակը։ we really don't consciously believe they can't be saved. Մենք գիտակցաբար չենք հավատում, որ չենք կարող փրկվել, որովհետև կարող է տեղի ունենալ։ We don't expect it. Բայց մենք չենք սպասում, որ That's, oh, okay. But what happens here, there's one guy Այս ինչ է տեղի ունենում, մի տղա կա, that says, no, I believe. I'm really saved. չէ, ես հավատում եմ, որ Աստված փրկել է իրեն, ով է դա, Who's this guy? ով է դա։ Այդ մարդը In verse 27. 20-րդ խոսքում։ What's his name? Barnabas. Barnabas. Now you know that's name. Գիտեք, որ սա իր իրական անունը չէ, His real name's Joseph. իր անունը Հովսեփ է։ Why do they call him Barnabas? Ինչ են Բարնաբաս անվանում։ You had same, if I'm not mistaken. Not in this case. Այս դեպքում այդքան էլ չէ։ This was like a nickname they gave. Սոնցոր ածականներ, այսպես ասած, իր բնավորության հետ կապված։ Now, Paul calls, yeah. It's because son of a- Մխիթարության որդի։ Yes. Նշանակում մխիթարության որդի։ And even when if we jump 2 chapters over, you'll see Barnabas described in chapter 11. Հիմա 11-րդ գլուխ եթե տեսք Բարնաբասին կարողացել է։ And in verse 11:23, 23-ում, 24, I'm sorry, 24-ում, 11:24. 24-ում, ինչպես է նկարագրված։ 11:24. 11-24։ Նա բան մարդ էր, սուրբ ոգով եւ հավատով լեցին, եւ Տիրոջը շատ ժողովուրդ տալեց։ The word for good, there are 2 words for good, or at Բարի least 2 words for good in the Greek New Testament. հունարենում, հակտականի հունարգոնικού արկավոր One թարգման means, բարի, one means good as in morally excellent. Or Մեկ a very նշանակում է moral person. բարի այն իմաստով, որ մարդը բարոյապես մարդ։ There's a different word that's here. Եվ այստեղ ուրիշ բառ It's օգտագործված։ a combination of morally excellent mind or love. Սա ոնց որ կոմբինացիա է բարության եւ բարոյականության։ So he was a morally upright, kind guy. Արտղայ։ So this is his heart. He's a son of encouragement. Սա էր սիրտ մխիթարության որդի։ Now later, Հետո that may have been a part of what caused the conflict between he and Paul. հենց միգուցե սա էր Պողի մեջ կոնֆլիկտ առաջացրեց։ When Barnabas wanted to give Mark a second chance. Ինքը ուզում էր Մարկոսին երկրորդ շանս տալ։ And Paul said no. Պողոսը չէ։ But here we see Barnabas saying, okay, we'll take you in. He preaches, he had to leave Damascus because people were trying to kill him. Now he has to leave Jerusalem because people were trying to kill him. Պողոսն է տեսնում Դամասկոսից դուրս եկավ մարդիկ ուզում են նույն պատմությունը։ Now let's read Galatians 1:18. Գաղատացիների 1:18-ը տախենք։ He talks about meeting. I think this is when he probably met Peter for the first time. Ես մտածում եմ, որ հենց այստեղ ինքը Պետրոսին առաջին անգամ տեսել։ Although this opinion is not without problems. Չնայած սրա հետ էլ խնդիրներ կարող է լինել։ Ապա 3 տարի հետո գնացի Երուսաղեմ, Հիսուսը տեսնելու, եւ 15 օր նրա մոտ գնացի։ We have a problem. We don't know where to put this. Չգիտենք որտեղ դնենք սա։ Because in Acts, it doesn't look like going to Jerusalem 3 years after he gets saved. Որովհետև գործք առաքելություն չի երևի, որ Երուսաղեմ է գնում 3 տարի հետո։ Galatians lets us know in 17, he's already been in Arabia. Գաղատացիները որ արդեն Արաբիայում է եղել, հետո վերադարձել է Դամասկոս։ So it's possible that 18 verse 15, possible that it refers to a later meeting. Այսինքն հնարավոր է, որ
Սա այս հանդիպումն է կամ ինչ-որ հետագա So հանդիպման some of the մասն է։ chronology is difficult to work out. Որոշակի ժամանակագրություն կա, ստա որ դժվար է։ The next one that we definitely know about is that it's evident that Paul goes and ministers to Tarsus, which is his home city, Հաջորդը Syria, which գիտենք, is the region around Tarsus, Պողոսը գնում է ծառայում է Syria, which Տարսոնում, is nearby, and Sicilia, which is the province that Tarsus Տարսոն is. եւ գնում է Կիլիկիա, որն էլ որ են մարզներ, որտեղ Տարսոնը գտնվում է։ He did great remembering all that. I'm sorry. I said two. It was part of Armenia, in Oh. Middle Ages, yeah, Armenia was in, Okay. was, So, let's do 930. Acts, Acts գործարքելոց 9:30, Well, I mean, it was a large kingdom, right? not really, there was just a period in the time where Armenians lived in Cilicia, yeah, so that was over there instead of, Caucasus. Okay. So here we've seen him, they've sent him down to Tarsus. Հետո ուղարկում են իրեն Տարսոն, But when we go to Galatians 1:21, բայց երբ հետ են գնում Գաղատացիների 1:21, then he definitely says that he's been up to Jerusalem, he's met some of his people, նոր and բարձրացավ Երուսաղեմ, in Cilicia. So հետո գնում է Սիրիա եւ Կիլիկիա։ Acts says he's gone back to Tarsus. Galatians says he also went out. Գնացել է Տարսոն եւ Գաղատացիները ասում են որ գնում է Կիլիկիա եւ Տարսոն։ We, what we have really up to this point is Ունենք հիմա այստեղ Peter is doing his ministry, Պետրոսն անում է իր ծառայությունը, Paul doing his ministry, Պողոսն անում է իր ծառայությունը, but they're not seeing each other at բայց all. իրենք այդքան էլ հաճախ They're չեն running տեսնում more իրար, parallel to each other. ավելի զուգահեռ են դասում իրար։ But Paul is already, Syria, Tarsus, Cilicia, those are not Jewish areas. Կիլիկիա, Տարսոն, այս տասները Although in the first century, there were Jewish communities in all those areas. Չնայած որ առաջին դարում այս բոլոր հատվածներում կային հրեական համայնքներ։ But if you remember, when we studied the intertestamental period, Հիշում եք միջկտակարան շրջանը, by the end of the intertestamental period, the vast majority of Jews did not live in Israel. վերջին They were մոտ scattered արդեն around the world. հրեաների մեծամասնությունը Հրեաստանում չէր ապրում, ծրված էին ամբողջ աշխարհով մեկ, But the diaspora, the ones that were scattered, բայց սփյուռքն նրանք ովքեր որ ծրված էին, tended to live in a few cities. ապրում են մի քանի where there was a քաղաքներում, group of Jews. որտեղ որ կային հրեաների It խմբեր, wasn't just a Jewish family here and one 100 kilometers away. They Okay. tended to wind up in a few cities, and but they were scattered. Անի հիմնական քաղաքներ կային, որ ապրում են, բայց ընդհանուր առմամբ ծրված էին ամենտեղ։ And although Paul out there already ministering to Gentiles, Եվ չնայած Պողոս արդեն այնտեղ էր ծառայում էր հեթանոսի, Peter's not got to that point yet. դրա հետ չէր հասել։ So we're basically looking at, for the first 5, if not 6 years, after Mhm. Pentecost, Peter is witnessing almost exclusively the Jews. Պրոֆեսոր երբ նա մենք Պենտեկոստից հետո առաջին 5-6 տարիները գրեթե միայն հրեաներին է վկայում։ Although, like David mentioned yesterday, he's not a strict Jew like he used to be. Չնայած ինչպես դա նշել, քան էլ խիստ հրեա չի, ինչպես որ մի ժամանակ էր։ Because in chapter 10, he's staying at the house of a tanner. Որովհետև With animals and hides. Աշերգործի տանն է մնում, օրինակ 10-րդ գրքում ինչ որ մեկ որ մահացած կենդանիների հետ էր գործում։ Now, one of the major next events you see here is the writing of James's book. Հաջորդ բանը որ տեսնում ենք դա Հակոբոսի գրքի գրվելն է։ We don't know an exact date on this. Չգիտենք հստակ ժամանակ թե երբ է եղել, Many scholars would say that James is probably the first New Testament book written. բայց շատ գիտնականներ ասում են, որ հավանաբար Հակոբոսն է առաջին նոր կտակարանի գրված գիրքը։ If you remember when we were trying to date the Gospels, the Synoptic Gospels, Հիշում եք ինչպես ենք փորձում տալ
սինոպտիկ ավետարների He said ժամանակակցությունը roughly 55 AD. ասում մոտ առապես 55 թվականին են So գրվել։ James's book may have been written a full 10 years before that. Հակոբոսը հնարավոր է որ գրված լինի դրանից 10 տարի առաջ։ And he's writing to Jewish believers scattered Ինքը outside գրում է of հրեաներին, Palestine. ովքեր որ Իսրայելում չեն, այսինքն ցրված են։ We see Herod coming to power. Մենք տեսնում ենք Հերովդեսը գալիս է իշխանության, Because John and he kills James. սպանում է Հովհաննես Հակոբոսին եւ Պետրոսին բանտարկում։ Peter is able to leave Jerusalem. Agrippa is killed by an angel. Պետրոսը դուրս է գալիս բանտից, այդ Ագրիպասին սպանում է հրեշտակը։ Now, after that, Paul's really only been in Jerusalem one time, maybe twice, but he just doesn't go to Jerusalem very often. Այս ընթացքում Պողոսը երևի մի անգամ, կարող է երկու անգամ է Երուսաղեմում եղել, այդքան էլ հաճախ չի գնում։ Most of his ministry is out there already where he's working in the context of Gentile cities. Իր ծառայությունների հիմնական մասը հեթանոս երկրների, հեթանոս քաղաքների կոնտեքստում է։ This time he goes up because there's a famine. Անգամ ինքը բարձրանում է Երուսաղեմ, որովհետև այնտեղ And ծով է։ for the first time, we see something unique happening. Look at Acts 11:27. Մի յուրահատուկ բան է տեղի ունենում, բացեք Գործք 11:27-ից 30։ 7-ից 30։ Հավատով նա Եգիպտոսը թողեց, շահտնալով թագավորի Չէ։ Գործք 11:27-ից 30։ Ահա զգացի որ եբրայց if we open the Hebrews, when by faith he left. Եվ այն օրերի Երուսաղեմից մարգարեներ եկան Անտիոք, եւ նրանցից մեկը Ագաբոս անունով վեր կացավ, ովքեր դիմաց տվեց, թե ամբողջ աշխարհի վրա մեծ սով է լինելու, որը եւ եղավ Կողոդիոս կայսեր օրոք, բայց աշակերտները որոշեցին, որ իրենցից յուրաքանչյուրը ըստ իր կարողության ուղղություն ուղարկի Հրեաստանում բնակվող եղբայրներին, որը կատարեցին եւ Բարնաբասի եւ Սովոսի ձեռքով երեցների մղարկեցին։ Who takes up this offering? Where's it taken up? Որտեղ է տարվում այս անձան Jerusalem։ It's taken to Jerusalem, but where does the money come from? Որտեղից է գումարը գալիս Երուսաղեմ է տարվում, հա։ Look in the few verses above there in chapter 11. Այդ մի քիչ վերևն է այդ, վերևի խոսքերը։ In Antioch, Անտիոքից է գալիս, which is predominantly a Gentile church. որտեղ հիմնականում հեթանոսական եկեղեցի է։ So the predominantly Gentile church Այսինքն is sending help հեթանոսներով to the predominantly Jewish church. հեթանոսներով լցված եկեղեցին ուղարկում Երուսաղեմի եկեղեցին, որտեղ մեծամասնությունը Barnabas. հրեա է։ Այն եկեղեցին որ Բարնաբասին է ուղարկել, See, what was going on մտածեն ինչ է կատարվում։ is now going to get help from this new, mostly Gentile church. Հիմա օգնություն է ստանալու այս մեծամասնությամբ հեթանոսների եկեղեցուց։ That's not a minor detail. Սա փոքր դետալ չի։ Although some of the Jewish Christians, or those who call themselves Christians, Չնայած հրեա քրիստոնյաներից ոմանք still wanted to make Gentiles like Christians of a second sort. դեռ ուզում են հեթանոսներին երկրորդ սորտի քրիստոնյաներ։ Paul and Barnabas have taught this church to see their Jewish brothers and sisters as full brothers and sisters. Այս Պողոսն ու Բարնաբասը սովորեցրել են այս եկեղեցուն իրենց հրեա եղբայրներ քույրերին տեսնեին ամբողջական քրիստոնյաներ։ That's amazing. Հրաշալի է։ That's like a gypsy church being help to David's church. Կնչուների եւ կնչուն ցիգանը։ Or let's make it even worse. Բանը այդ մարդիկ ուղարկում են Դավիթի եկեղեցուն օգնություն են There's տալիս։ an economic crisis in Yerevan. Օրինակ կրիզիսը ճգնաժամը And an Երևանում, Azerbaijani church in Azerbaijan sends ադրբեջանական financial եկեղեցի help. ֆինանսական օգնություն է ուղարկում Դավիթի եկեղեցուն Երևանում։
You see what I'm saying? It's In that asking kind ինչ of. եմ ասում, այս կարգի բաժանում կա։ Now, I know you don't expect them to do that. Գիտեմ, որ չեք ակնկալում, որ այդպես The բան անեն։ Jews would not have expected the Gentiles to help them out. Եվ հրեաներն էլ չէին ակնկալում, որ այս հեթանոսները պիտի իրենց օգնեն, բայց իրենք արեցին։ You kind of have the living out of the principle that David mentioned earlier that's in Ephesians. Որ ունեք այս սկզբունքը մարմնավորված, որ գրված է Եփեսացիներում, Broken down the wall of division. ինքը պատը, որ մեզ բաժանում, Their hearts were open to their այդ Jewish պատը brothers and քանդել է, այսինքն այս մարդկանց սրտերը բաց են իրենց հրեակույր եղբայրների համար։ He goes up there, Գնում է այնտեղ, gives them the money, տալիս է իրենց գումարը, comes back home, հետ է գալիս տուն, and they're called to go out and do the first missionary journey. եւ իրենց կանչված են գնալու եւ անելու առաջին միսիոներական ճանապարհորդությունը։ The churches in Galatia are established Եկեղեցիները են հիմնվում Գաղատիայում, missionary journey. այս առաջին միսիոներական ճանապարհորդության ընթացքում։ So because of that, They are they believe Pacharo. that the letter to the Galatians was written at that time. Շատերը հավատում են, որ Գաղատացիների նամակը այս ժամանակ է գրվել։ It could have been written that early. Կարող է գրվել more, The book to the Galatians could have been written that early, կարող է այդքան շուտ գրվել, or it may have been written. The two events you have there, the book to the Galatians and the Jerusalem Council. Այս երկու իրադարձությունները որն են Գաղատացիների Next գիրքը time I read you the chart, I'm Երուսաղեմի gonna put them in opposite order. եւ Երուսաղեմի ուրեմն խորհուրդը, երբ որ մյուս անգամ եղերը կփոխվեն արդեն իմ աղոսյակի մեջ, Why? Because in Galatians he talks about having to go to Jerusalem and defend the faith. ինչու որովհետեւ Գաղատացիների մեջ ինքն խոսում է Երուսաղեմ գնալու եւ հավատքը պաշտպանելու մասին։ Within a very close period of time, the Jerusalem Council happens. Բայց and the book of մտածում եմ Galatians. շատ մոտ ժամանակում դες Երուսաղեմի խորհուրդն է տեղ ունենում, And most would say that James is the first New Testament book written, Galatians maybe the second. Yeah. շատերը ասում են, որ Հակոբոսն է առաջի գիրքը նորկտակարն է Գաղատացիների երկրորդը։ My question is that, what do you think about Jerusalem, Jerusalem Council, when it happened? Paul, is this the events that are describing Galatians by Paul? Or it's a different set of events that are described there? I tend to think it's the same event. Ես մտածում եմ, որ նույն բանի մասն է խոսքը։ There are others that believe he's describing the same type of people Մարդիկ են, որ մտածում են ինքը and the same ներկայացնում է, problem. It's definitely the same problem that's being addressed. այսինքն նույն խնդիրն է, նույն խնդրի հետ է կապված երկուսն։ Now, do I believe that those people only went to Antioch? and caused Արդյոք problems? հավատում եմ, որ այդ մարդիկ գնացին մենակ Անտիոքում դա խնդիրներ Very արկեցին։ possible that they didn't just come to Antioch and cause Շատ problems, հավանական է, որ ոչ միայն Անտիոք գնացին, because they were wanting to convince all Gentile որովհետև that they ուզում had են to be. բոլոր հեթանոս քրիստոնյաներին համոզել, որ իրենք պետք է պատվեն եւ So հնազանդվեն օրենքին։ it's either the same event or the same problem had occurred in another place. Այսինքն կամ նույն իրադարձությունը կամ նույն տեսակի խնդիր, որը տեղի է ունենում ուրիշ վայր։ With how much of a concrete decision is made at Jerusalem Council, Եվ կոնկրետ որոշում է կայացում Երուսաղեմի ժողովում։ I doubt that the events in Galatians happened after Jerusalem Council. Բայց դժվար թե այս Because գաղատացիների it's pretty well decided. իրադարձությունները տեղի են ունեցել դրանից հետո, որովհետև որոշում էր կայացվել արդեն։ In many ways, the council said, close your mouth. you Շատ know, առումներով ոնց որ իրենց ասցին բերանը Don't թակի, be telling, ճիշտ բաներ պետք չէ don't go ասել։ around telling them. And that was an official decision. Եվ սա պաշտոնական որոշում է, որը որ արդեն So- կայացվել է։ If it's a separate event, it Եթե սա precedes the Jerusalem Council. առանձին մի իրադարձություն է, դա Երուսաղեմից առաջ է։ The things connected to the Jerusalem Council, I think that fits better, but Եթե ինչ որ եթե նույն Երուսաղեմի ժողովի մասն է խոսքը, ես մտածում եմ ավելի լավ է սազում, now the writing of Galatians could be after. բայց But the problems գաղատացիների գրվելը կարող է ավելի didn't happen ուշ լինի։ before the Jerusalem Council. Այս այն խնդիրները, որ տեղի ունեցել That makes sense. գաղատացիների գրքում Built in Երուսաղեմից dates. When did the շուտ է եղել։ problem happen and when is Paul writing about it?
երկու տարբեր ամսաթվեր ունենք, առաջին երբ է խնդիրը եղել, երկրորդը երբ է Պողոսը գրել դրա մասին, լավ հարց է։ I just want to say that why, because I was looking at when I was looking at the book of Galatians, studying it, if I remember correctly, before the council and in the book of Acts, Paul was telling 3 times he goes to Jerusalem, if I'm not mistaken. But, and then the book of Galatians, Paul tells that, like, I'm not lying, like, I swear that, I visited this many times. And then there's this impression that, for example, it's like -1, so he doesn't mention one time of him going there. So that's why I have really trouble with this. When I heard Mark Arthur, he told that I believe that this in Galatians and then the Jerusalem Council described the same event. And I think I'm in that position as well. When I go to heaven, I'll ask Paul myself about that. At the very least, what Paul says in Galatians, Ամենաքիչը ինչ որ Պողոս ասում է is the same thing Գաղատացիներում, they decided at the Jerusalem Council. նույն բանն այն չէր են որոշում են Երուսաղեմի There's only one gospel. կամ միայն and մեկ ավետարան, You don't have to become a Jewish Christian to actually be կարիք saved. չկա դառնալու հրեա քրիստոնյա, որպեսզի փրկվես։ Now, this is, like I said, it's not accidental Ինչպես that ասացի, this problem պատահական comes չի, up որ այս խնդիրը առաջանում է after or starts to appear as կամ սկսում է հայտնվել որպես Paul and Barnabas are doing their first missionary journey. երբ որ Պողոսն ու Բարնաբաս իրենց առաջին միսիոներական ճանապարհության մեջ են, բոլոր տեղերով որ գնում են, Not in Israel. Պաղեստինում չեն, Իսրայելում չեն, Gentile territory. սրանք հեթանոս տեղեր They're են, reaching a lot of Gentiles. որտեղ որ իրենք լիքը հեթանոսներին են So- հասնում։ It's evident the church has started to become more dominantly Gentile. Այսինքն ակնհայտ երևում է, որ ավելի հեթանոս է սկսում դառնել եկեղեցի։ Եվ այդ տենդենսը դժվար թե փոխվի, մինչև It preaching in the Gentile places հեթանոս definitely տեղանում posed some issues for քարոզելը Paul and Barnabas. բնականաբար խնդիրներ հարուցած Պողոսի եւ Բարնաբասի Even when you look at the sermons of Paul that are նույնիսկ recorded երբ որ in նայում եք Պողոսի քարոզները, Acts, որ գործ քարոքելոսում գրված են, he approaches evangelism different with Gentiles մոտեցում նա than he does տարբեր with մոտեցում some ունի ավետարանչության ժողովարանում եւ տարբեր մոտեցում ունի ուրեմն հեթանոսների հետ։ Acts 17:1 is very Գործ typical. 17-ը He goes into the synagogue, տեսնում եք գնում է he ժողովարան, opens the Old Testament scriptures, 5 տակարանի գրվածքներն է and his բացում message is եւ իր պատգամն է Jesus is the Christ. Հիսուսն է Քրիստոսը։ So he starts from the scriptures and Այսինքն with սկսում է գրվածքներից the prophecy and promises that the Messiah is. մարգարեություններով ու խոստումներով, որ Մեսիան գալու է։ If you look at when he addresses Gentiles Երբ տեսնում ենք ինչպես է խոսում in հեթանոսների Athens հետ, and in other places, Աթենքում եւ ուրիշ տեղերում, he starts from the creation of the world. ինքը սկսում է աշխարհի ստեղծումից։ They don't believe in the scriptures. They're Են չեն not հավատում expecting the Messiah, հրեական գրվածքներին եւ չեն սպասում Մեսիային։ but they are keenly aware that this world appears Բայց իրենք somehow. գիտեն, որ աշխարհը ինչ որ կերպ հայտնվել And է։ he really starts from the basis of general revelation, not special Ինքը revelation. սկսում է ընդհանուր հայտնությունից, ոչ թե հատուկ հայտնությունից։ General revelation is what it talks about. in Ընդհանուր Romans 1. հայտնությունը այն է, ինչ խոսում է Հռոմեացիների առաջի գլխում, The fact that there is a God and that որն he's փաստը majestic and that Աստված we're responsible to մեծ him. է եւ բոլորս պատասխանատու ենք իրեն, Deep in everybody's heart, they know that. դա բոլորը իրենց սրտի խորքում գիտեն դա։ Deep in the heart, it is impossible to be deep in your heart as Սրտի atheist, խորքում because դու you are made by God. անհնար է որ լինես աթեիստ, որովհետեւ Աստված է ստեղծել And քեզ։ deep in your heart, you're trying to reject the person you know that exists. Քո սրտի խորքում You're դու not փորձում ես մերժել unbelieving. այն անձը, որ քեզ ստեղծել That է։ can be buried in a lot of layers of God. Սա կարող է լիքը շերտերի մեջ գնանք հիմա։ He's headed out, first No. missionary journey, you see it Առաջին there, միսիոներական ճանապարհությունը less than a տեսնում ենք։ year. He heads out on the second Մի missionary տարածքի չէ, journey, երկրորդ միսիոներական 2 to 3 ճանապարհությունը years long. 2-ից 3 տարի։ During that, Այս ժամանակ um,
there's a problem in Rome, Խնդիր կա Հռոմում, and all the Jews are kicked out of Rome. եւ բոլոր հրեաներին դուրս են արել Հռոմից։ And it's really interesting how Claudius describes հետաքրքիր է, why he did it. ինչպես է Կլավդիոսը բացատրում, թե ինչու նա արեց դա։ He basically says it's because Ասում է, որ the Jews Stein were պատճառով always arguing with this group of people հրեաները միշտ վիճում էին այս մարդկային that were like մարդկանց խմբի the հետ, party of Christ. ովքեր որ Քրիստոսի կուսակցությունից են։ So it may have been because the Jews were arguing with Christians in Rome. Այսինքն կարող է լինել այն պատճառով, որ Well, that's why. հրեաները քրիստոնյաների հետ են կռվում Հռոմում, դրա համար դուրս Which means արեցին։ that some type of Christians had already got to Rome. Ինչ նշանակում է, որ որոշ քրիստոնյաներ արդեն Հռոմում էին եւ հրեաների հետ վեճի մեջ In են։ the book of Acts, we see Գործ քարակելություն kicked out there in 18:2. You see Aquila and 18-2 Priscilla. մենք տեսնում ենք Ակյուղասին եւ Պրիսկիլային, Chapter 18, verse 2. 18-2 These people were from Pontus, which այս մարդիկ Պոնտոսից են, որը Հռոմի մոտ է, and they had got kicked out, so they had come to Corinth. եւ դուրս են արվել այնտեղից, այնպես որ եկել են Կորինթոս։ And Paul, if you look there, Եթե նայում եք Պողոսը, they had the same trade as him in verse ունեն 3. նույն գործը, որը Պողոսներ անում, They started արհեստը, ministry. եւ իրար հետ սկսեցին ծառայություն։ Now, like I said before, the Ինչպես Bible ասացի, tells us everything we need to know, but never not everything we want to know. ասում եմ, ամենը ինչ որ կարիք ունենք լսել է, բայց ոչ ամենը ինչ որ կուզենք իմանալ։ It's evident from the text that Հասկանալի Aquila է and Priscilla are ethnic Jews. Տեքստից որ Ակյուղասն ու Պրիսկիլան էթնիկության ազգությամբ հրեաներ են։ They'd had to leave because Claudius kicked all the Jews out of Rome. Պետք է դուրս գան, որովհետև Կլավդիոսը բոլոր հրեաներին դուրս էր արել։ Now, the text does not say Տեքստը չի ասում, whether they were believers in Jesus when Paul met them, արդյոք իրենք or became հավատում էին believers when he met them. Պողոսին հանդիպելուց առաջ, թե Պողոսին հանդիպելուց հետո սկսեցին It հավատալ։ says that he stayed with them, he lived at their house, Ասում է, որ իրենց հետ մնաց, They make իրենց sense. տաններ մնում եւ իրար հետ վրաններ են կարում։ but by the time Right. we come to the point where Paul is ready to go on, Երբ տեսնում ենք, երբ Պողոսը արդեն այնտեղից պատրաստ է գնալ, at that point they already go with him այս and ժամանակ իրենք definitely էլ are գնում են իր հետ believers եւ հաստատ and հավատացյալներ են definitely are his assistants in եւ ministry. իր գործընկերներն են ծառայության մեջ։ So after that, Դրանից հետո, or while he's in Corinth there, երբ որ ինքը դեռ many believe he Կորինթոսում է, wrote 1st and 2nd Thessalonians. շատերը մտածում են, որ ինքը գրել է առաջ երկրորդ Թեսաղոնիկեցիները։ One of the things in dating these books is Շատ այս գրքերը ժամանակագրելու մեջ մի բանն այն է, you can't assume that Paul wrote a letter to a church that Just he got hadn't already formed. չես կարող ենթադրել, որ Պողոսի մի եկեղեցու է գրել, որտեղ որ ինքը դեռ չէր եղել։ When he writes to the churches in Galatia, Երբ գրում է Գաղատա եկեղեցիներին, այդ եկեղեցիները պետք է գոյություն ունենային։ when he writes to the ones in Երբ գրում է Thessalonica, Թեսաղոնիկեցիներին, those churches had to already այդ exist. եկեղեցիները պետք է He's գոյություն talking ունենան։ about what happened when he Որովհետև was there. խոսում է այն մասին, թե ինչ է տեղի ունեցել անցյալում, երբ ինքը այնտեղ է։ So far, Այսինքն մինչև հիմա what you're starting to see is սկսում ենք տեսնել, James was written, որ հնարավոր է Galatians was Հակոբոսն է written, գրված եղել, հետո Գաղատացիները, 1st and 2nd Thessalonians, առաջ երկու Թեսաղոնիկեցիներ, although some will say first and Չնայած, second, որոշները some կասեն, will say Galatians was written later. Գաղատացիները ավելի ուշ է գրվել, ես էլ մտածում եմ ավելի ուշ է գրվել։ One of the interesting things, if you look at the dates again, Հետաքրքիր բան է, մենք երբ որ նորից նայում ենք համսատվերը, we already have three epistles that were written probably before any of the gospels were written. արդեն ունենք 3 նամակ, որոնք գրել են բոլոր ավետարաններից առաջ։ Now, that doesn't mean Դա չի նշանակում, that the teachings of Jesus որ and Հիսուսի ուսուցումները the material in the gospels was not Yep. circulating in an oral form. եւ նյութերը, որոնք ավետարանում չեն շրջում բերանից The բերան, gospel was being preached. ավետարանը քարոզվում էր։ But if you remember when we talked about why the gospels Բայց were written, եթե հիշում եք, թե ինչի համար են գրվել ավետարանները, think about it, you've suddenly got all these Gentile believers բոլոր հետոնոս հավատացյալներ ունեն, who have believed the basic message of the gospel, ովքեր որ հավատացել են ավետարանի հիմնական պատգամին, but that's all they know. բայց միայն այդքանը They գիտեն։ don't know about all of his teachings. Իրենք չգիտեն Հիսուսի They don't know about all of his ամբողջ life. չգիտեն իր կյանքը, So the epistles, in a way, հետևաբար այս նամակները ինչ որ and the առումով missionary work of the apostles եւ առաքյալների առաքելական գործունեությունը created the need for the writing of their gospels. կարիք առաջացրեց գրելու ավետարաններ։
Paul has to appear before Պողոսը պետք է որ proconsul there. պետք է որ այստեղ Many think that պրոկոնսուլի առաջ լինի 50-54 Peter comes to Rome. 54 թվականին մոտավորապես We don't Պետրոսը see that գնում է Հռոմ, in the book of Acts. սա that չենք he comes տեսնում from գործ church to church. քարակելոց գրում, ավելի շատ եկեղեցու պատմությունից գիտենք սրա մասին։ Paul has his third missionary journey, Պողոսը իր երրորդ միսիոնարական the ճանապարհորդությանն է գնում, longest of the three. որը որ ամենաերկարների երեքից, And one of the reasons it's longer, եւ պատճառներից մեկը որ այն երկար he է, spends 3 years in Ephesus. 3 տարի Եփեսոսում է գտնվում։ And so it takes 5 years because he starts moving 5 across տարի է տևում, որովհետև տարբեր and տեղեր then է gets to շարժվում։ Ephesus and Հետո stays. հասնում է մնում է այնտեղ երկար ժամանակ։ Կորինթոսի St. Corinth, sorry որը բացի։ Որը բացի։ Կորինթոսում թե Եփեսոսում։ Կորինթոսում, so Ephesus. So staying in Ephesus, do we think that there were many problems in Ephesus? That's why I stayed there really, really long. I don't think it was just problems because there were more problems. Չեմ կարծում որ մենակ More խնդիրներ, problems appeared in Corinth, որովհետև Կորինթոսում Ephesus. ավելի շատ խնդիրներ կային, քան Եփեսոսում։ but he only spent a year and a half in Բայց Corinth. ընդամենը տարուկես And he spent 3 years Կորինթոսում 3 տարի մնաց Եփեսոսում։ At the end of the of 1 Corinthians, Որ առաջ Կորինթոսների says, վերջում ինքն going to stay in Ephesus ես until the day of մնալու Pentecost, Եփեսոսում մինչև Պենտեկոստեի օրը։ because a great door of Որովհետև opportunity is open for ministry. Մեծ հնարավորություն դուռ է բացված And there are many ծառայության համար եւ շատ մարդիկ են փրկվում։ And then in chapter 19 of Եվ Acts, 19-րդ գլխում գործքի we see that he մենք he's տեսնում ենք, teaching որ in ինքը lecture ուսանում է hall մի դասախոսության for սենյակում 2 years, 2 տարի and there's The the process- potential is great եւ շատ մեծ պոտենցիալ կա։ because in that 2-year period, Որովհետև there's a movement happening. Այդ 2 տարվա ընթացքում մի շարժ է տեղի And the ունենում։ people that Paul has brought to faith and is Այն training մարդիկ, որոնց Պետրոսը Պողոսը բերել է հավատքի, իրենք and ուղղակի ցրվում են share the gospel եւ to կիսում են ավետարանը everybody in that ամեն entire մեկի հետ։ area, in that Այդ entire բոլոր process. բոլոր մարզում։ I would say his That's what length he of has stay got, was eh? more about Each մնալու երկարությունը ավելի շատ the opportunity and the influence. շատ կապված էր Great հնարավորության եւ opportunities ազդեցության։ to impact a lot of Մեծ people. through Ephesus. հնարավորություն կար ազդեցություն թողել մարդկանց Եփեսոսում։ Many scholars will say Շատ գիտնականներ կասեն, որ that the 7 churches in 7 Revelation եկեղեցիներ անունցիան, were probably started by Շատ people of հավանական է, Ephesus. որ Եփեսոսի ժողովուրդն են սկսել այդ բոլոր եկեղեցիները, այսինքն միսիոնարական կենտրոնները Եփեսոս։ And in time, Եվ ժամանակի the center ընթացքում of Christianity started in քրիստոնեության Jerusalem. կենտրոնը Երուսաղեմների Time սկզբն է։ moved to Antioch. Ժամանակի ընթացքում Անտիոք շարժվեց, And բայց in time, it actually moved to Ephesus. And ժամանակի Ephesus is ընթացքում where դա դարձավ most of the Եփեսոս։ energy for missions and a lot of Եփեսոսն էր things were հիմնականում էներգիայի այդ կենտրոնը, որտեղից միսիաներ էին դուրս գալիս։ throughout the entire history of Christianity, the epicenter Քրիստոնեական of Christianity has tended to move. եւ այս էպիկենտրոնը քրիստոնեական պատմության մեջ շարժվում է շատ։ There was a time in the Ժամանակ կար early 20th century, late 19th century, early 20th վերջին century, 19-րդ դարի վերջ 20-րդ դարի that սկիզբ, the epicenter of որ Christianity was էպիկենտրոնը Europe and America. Եվրոպան էր ու Ամերիկան։ Now there are more people, there are Now, more Christians Ավելի շատ քրիստոնյաներ that կան, live south of the equator ովքեր որ հասարակածից ավելի than հարավ live են north of the ապրում, քան թե հասարակածից հյուսիս։ and the most dynamic forms of Christianity in Եվ terms of ամենի դինամիկ many people քրիստոնյաները getting saved in a short period of time. նկատի ունեմ այն տեղերը, որտեղ որ շատ մարդիկ են փրկվում կարճ Find those kind ժամանակում, of movements. թե ուզում եք նմանատիպ շարժումներ You go to գտնել, South America, գնում ես Հարավային you go to Ամերիկա, Africa, Աֆրիկա and you go to Asia. ու Ասիա։ And the former mission fields have Եվ become նախկին միսիոն դաշտերը դարձել են այն տեղերը, որտեղից որ հիմա մարդիկ ուղարկում են միսիոներներ, փոխում է ամեն the ինչ։ epicenter may move to Yerevan, Միգուցե շարժվի դեպի Երևան, anything can happen. ամեն bան կարող է լինել։ But it does move. The Բայց epicenter is where the most էպիկենտրոնը dynamic շարժվում է, things ինչ are է happening. էպիկենտրոնը, այն որտեղ ամենաշատ դինամիկ իրադարձություններն են կատարվում։ Okay, third missionary journey, he's Երրորդ mentioned in միսիոներական Ephesus. ճանապարհորդություն Եփեսոսում է ծառայում։
we think Paul writes First Corinthians from Ephesus. Եվ that's առաջի definitely կորինթացիների Ephesus. Եփեսոսում է գրում, Եփեսոսում է որ գրում է դա։ Mark may have published his gospel, so now we've Մարկոսը got միգուցե արդեն իր ավետարանը հրատարակել է։ James, First and Second Գնում Thessalonians, ենք First Corinthians. Հակոբոսը, առաջի երկու Թեսաղոնիկեցիները, առաջի կորինթացիները եւ միգուցե Մարկոսը։ Because Claudius, the emperor who kicked Քանի որ everybody out, kicked the Jews out, Կլավդիոսը հրեաներին դուրս էր հանել, he dies. ի վերջո մահանում է։ So Aquila and Priscilla go back. Այսօր Ակյուղասն ու Պրիսկիլան հետ են գնում։ They're fascinating people. Իրենք հետաքրքիր մարդիկ են։ You always see Aquila and Priscilla Միշտ listed տեսնում ենք together. Ակյուղասն ու Պրիսկիլան իրար հետ։ Sometimes it's Priscilla and Aquila, sometimes Երբեմն it's Aquila. Ակյուղասն ու Պրիսկիլանը, երբեմն Պրիսկիլան եւ Ակյուղասը։ In the ancient world, that typically was not done. Եվ հին աշխարհում այսպեսի բան չէր լինում։ The husband's name was always given first. Տղամարդու անունը ամուսնանում միշտ առաջինն էր գրվում։ Typically, the order only switched Որպես կանոն այս հերթականությունը փոխվում էր, when the wife was Միայն from a more elite երբ class, կինը in ավելի society, էլիտար դասից էր հասարակություն։ or when the wife had a stronger personality than the husband. Կամ երբ որ ավելի ուժեղ անհատականություն էր, քան իր ամուսինը։ With it shifting back and forth, Ոնց փոխվում է այս կողմ են կողմ, it probably shows that Aquila and Priscilla Since were pretty that much is, equal partners and both Ակյուղասն ու contributed to Պրիսկիլան it. հավասար պարտներներին, երկուսն էլ ծառայության մեջ իրենց ներդրումն ունեն։ When Apollos comes to Երբ Ապողոսը գալիս է Եփեսոս, Corinth, Կորինթոս, it's not Aquila who goes and talks with him. Ակյուղասը չի գրում ապսում, Ակյուղաս Պրիսկիլան, But they don't do it publicly. այսինքն չեն ասում, չեն անում սա The other thing հանրության you առաջ։ see about them is Ես բանը որ տեսնում ենք իրենց մասին, every time they're mentioned, they've got a church in their home, երբ որ նշված են իրենք իրենց տանը եկեղեցի ունեն, but they move around. բայց իրենք շարժվում են։ They're in Mitach- Corinth, they're in Ephesus, they're in Կորինթոսում Rome, են, հետո Եփեսոսում, հետո Հռոմում, but they had a mobile business. բայց իրենք ունեն շարժական բիզնես։ If you want an equivalent today, they would be a Այսինքն computer եթե program. ծրագրավորողներ էին, եթե ուզում եք Their այսօր profession did համաժեք։ not tie them to a particular place. Իրենց գործը ինչ որ տեղը չէր կապում իրենց։ Everybody needed tents. Ամեն մեկին էր պետք վրաններ։ So who knows? Այսօր Some of the computer programmers today might become the այսօրվա next generation of Aquila. ծրագրավորողներից ոմանք կարող են դառնալ վաղվա Ակյուղասներն ու Պրիսկիլաները։ And then sadly, you see that Nero becomes Հետո տեսնում ենք, որ Ներոնն է դառնում կայսր, pretty evil. շատ չար է։ Later, Paul writes Second Հետո Corinthians, Պողոս գրում է երկրորդ Կորինթացիները, then he writes Romans. հետո գրում է Հռոմեացիների նամակը։ Unfortunately, then he's Ցավոք arrested. դրանից հետո նա բանտարկվում է։ He's kept at Caesarea for a while. Կեսարիայում է պահվում որոշ ժամանակ, Then he's sent off to Athens. հետո նրան ուղարկում են Հռոմ։ Somewhere in here, the letter to the Hebrews. Այստեղ միտեղ եբրայցիների նամակն է գրվում, It's interesting. հետաքրքիր է։ Open your Bible to the Բացեք book ձեր of Աստվածաշունչի եբրայցիների Hebrews. What's գիր։ the title given it in your Ոնց Bible? ինչպես է անվանումը գրքի, Instance, just like that, book of Paul's Paul's Uh-huh. letter to Hebrews. English Bibles don't put Paul. Անգլերեն Աստվածաշունչները չկա Պողոս, Your Russian Bibles put Paul. ռուսական Աստվածաշունչները Ukrainian դեռ Bibles put Պողոս։ Paul. Paul's letter to Ուկրաինականն the է Hebrews. Պողոսի նամակը եբրայցիներին։ In contrast to all the other letters of Paul, Paul's name is never mentioned. Պողոսի in the book of Hebrews. մնացած նամակների ի հակադրություն Պողոսի անունը երբեք չկա The եբրայցիների։ standard greeting is Paul to, Այսինքն իր բարևն է Պողոսը այսինչ եկեղեցուն։ his name is not there. Իսկ եբրայցիների մեջ չկա իր անունը։ The style of writing, Could have been done by Paul. Ոճը կարող էր լինել because Պողոսի it's ոճը, very, very Jewish. որովհետև շատ հրեական է։ But who wrote it? Բայց ով է գրել այն։ We can assume Paul wrote it. Կարող ենք People that make ենթադրել, your որ Bible assume Պողոսն է։ Paul wrote it. Այսինքն ովքեր որ թարգմանել են Աստվածաշունչը, ենթադրել են, որ Պողոսն է գրել, Historically, պատմականորեն, the people who decided what books will be in what այն order մարդիկ, in ովքեր your որ physical Bi- in որոշել your են physical Bible, Աստվածաշունչի մեջ կանոնը ինչ հերթականությամբ պետք է they լինի, decided Paul did it. իրենք որոշել են, որ Պողոսն է գրել։ Especially because Նա in մանավանդ, the որ Orthodox tradition, օրթոդոքս տրադիցիայի մեջ the letters
I don't know how these Նամակները, years. The letters of Paul are Պողոսի after the other նամակները մնացած գրքերից հետո են, In English մնացած Bibles, նամակներից հետո։ they're in the other direction. Անգլերեն աստվածաշնչում Պողոսի թղթերը առաջինն են, So what do we թղթերի do? մեջ։ Ինչ ենք In the անում։ English Bible tradition, Անգլերեն աստվածաշնչերի մեջ English translators have said անգլիացի այդ We don't know who թարգմանիչները wrote ասցին, that epistle. չգիտեն թե ով է grել այս So what we'll նամակը։ do is we'll put it That's what after each the one, last epistle we know is from Paul, Պողոսի վերջին նամակից հետո and կդնենք, right before James, ու Հակոբոսից առաջ, so we're safe. որ ապահով լինեն։ So if Paul wrote it, it goes Եթե with the book. before. Պողոսը գրի, Պողոսն է If Paul գրել didn't write it, it's just one of the Պողոսի general. նամակները հետո, եթե չէ, որ մնացած նամակները ուղղակի հետաքրքիր ասա։ How does the next book, the first book after the book of Acts in Գործքից հետո the որ Armenian գիրքն է Bible, առաջին which book is the book of Romans։ okay? And then you go all the way through Դրանից Paul's հետո books, and մնացած right before Պողոսի James, what's the book թղթերն են, name? եւ հետո Հակոբոսից So the առաջ people that եբրայեցիներին է։ Armenian Bible, the same thing we did. We Այսինքն հայերեն put that ասած, one right there between them, so it could go. Mhm. Like, like his Bible actually it's translated from King James, like Ah, this one so that's why. that Oh. translation. King James-ից է չէ թարգմանված այդ մեկագործը։ TBS-ը կարծեմ թե King James-ից է թարգմանված։ Ya doktorun altına sevdak bir ayın kılmış. İnçin akolu bakırıya ben. Could you tell us your opinion about that? What do you think as Paul the author of Hebrews? I personally don't think Paul's the author of Hebrews. Yes, անձամբ չեմ մտածում որ Պողոսն է գրել Because it's just եբրայեցիներին so նամակը։ different than all of Դա these. տարբեր է էլի քան իր մնացած գրվածքները։ But it doesn't bother me who wrote it Բայց because. այմ այդքանը կարևոր չի որովհետև կանոնի մասը Աստծուց ներկայացված խոսքեր են։ I don't need it to be written by Paul Այնպես to make it չեմ authoritative in մտածում my որ life. Pողոսը պիտի գրած լինի որ կյանքում սա իշխանություն Not ունենա։ writing the lack of his name attached to it, all of that. Դեք իր And անունը the reasons չկա, others say for that, but պատճառներ կան որ կարանք ասենք որ ինքը չի գրել։ if you want to believe Paul, Բայց եթե ուզում ես հավատաս Պողոսն է գրել, խնդիր չկա։ No, I mean I have no problem։ I would be surprised. I hope Ես հույս ունեմ that For- really isn't a translation of the King James Bible. իրականում King James-ի թարգմանություն չի։ I hope that it's a translation of the majority text on which the King James Bible was Ունեմ done. որ սա այն տեքստերից սա թարգմանված, որոնցից որ King James-ն է Do you թարգմանված։ understand the difference? Հասկանում եք տարբերությունը։ Այսինքն դա So what do you mean is I hope that translators, they at least the people that know at least some of the original languages so that there's a Yes. second translator from English. The reason is a translation of a պատճառանը translation is թարգմանության never really that. թարգմանությունը երբեք էլ այդքան լավը չի։ A translation of an original language source is fine. Բնակի թարգմանությունը նորմալ է։ And to be honest, they didn't translate it from the original King James. Եվ իրենք չեն I օրիգինալ can't King read the James-ից original չեն King կարող։ James. Դե ես օրիգինալ King James-ին վերջը King James-ը չեմ կարողանում կարդալ։ 1611, the King James Bible was written 1611 թվականն է in գրվել the King language James-ը of William Shakespeare. William Shakespeare-ի լեզվով։ I can't read that type of Ես English. չեմ կարող այդ անգլերենը կարդալ։ Literally, if I Իրոք, pick, I've Եթե tried before. վերցնեմ, փորձել եմ էլի։ I've seen copies of the original King James. I can't understand Տեսել եմ what they're իր saying կրկնօրինակները, չեմ հասկանում ինչի մասն է խոսքը գնում։ because it's a living language. It's a shame. So Well, they didn't really well, translate the original King James. Այսինքն իրենք into օրիգինալ 1611. 1611-ի King James-ից էլ They չեն թարգ։ probably used the majority Շատ text that հավանական է, were որ used in text, օգտագործել են այն Greek տեքստերը and Hebrew texts that were used by հունարեն the եւ translators of the original. եբրայերեն, որը որ օգտագործել են No King problem with James-ի թարգմանողները։ Դրա հետ խնդիր չկա։ Why? Ինչու՞։ When we talked about the manuscripts, Եվ խոսում ենք Remember I told մանուսկրիպտների you that մասին, հիշում եք որ ասացից more ես than 98% of the time they're all. 90%-ից ավելը իրենք համաձայն են։ So are you using I think majority text or yeah. all majority because there's more of them? Անոնք օգտագործում են տեքստերի մեծամասնություն, որովհետև They're- շատ տեքստեր They're ունեն։ not as old Իրենք as այդքան են minority ինչ են, texts, ոնց որ տեքստերի փոքրամասնությունը, but when you compare them, բայց երբ համեմատում ենք there's no իրար հետ, theological difference. աստվածաբանական տարբերություն չկա։ So
You might have some difference in wording here and there. Այսինքն որոշակի բառերի նորաբերություն կարող է այստեղ կամ I just այստեղ։ hope they actually went back to the original. Ուղղակի ես հույս ունեմ, որ օրիգինալին են հետ գնացել Because իրեն։ the translation of a translation, Որտեվ թարգմանությունը you թարգմանությունը ever played the game Broken Telephone? փչացած հեռախոս խաղացել But I եք tell you երբևէ։ something, Որ ես ասում եմ And you ականջիտ մի tell բան, him, դու ասում ես and իրեն, you tell him, դու and you tell մյուսին, մյուսին, and you know what a mess it is. when you do եւ that. գիտեք թե ինչա կատարվում վերջում։ So really what you're getting is Oh, more of a sure, paraphrase of the Ավելի շատ original. when you պարապրազ է translate. օրինակ երկրորդ թարգմանում ես թարգմանությունը։ So, but I'm not against your Bible. Դեմ I'm չեմ just saying it's խոսում probably not really a translation of King James. դժվար թե King James Hope it's a թարգմանությունը։ translation of Հույս the ունեմ, որ original language օրիգինալ documents that were used. փաստաթղթերն են։ Okay, and as always, Եվ compare ինչպես one translation with another translation. միշտ պետք է մի թարգմանությունը մյուսի հետ։ And the bottom line criteria is, it doesn't matter which translation I like best. Տարբերություն չկա, որ թարգմանությունն եմ It անաշատ ու matters սիրում։ which translation is closer to the Ավելի intent. կարևոր է թե որ թարգմանությունն ավելի մոտ օրիգինալին։ Դա ուրիշ դասը։ You're Ինձ դուրս ես հանել որ դաս։ gonna kick me out because I'm not bowing down to the King James Bible. King James-ին չեմ խոնարհվում։ Is that a yes, yes, or no, no, no? It was like none of us bowed to King James. These translators, they are a big company. We don't only translate. And so, yeah. Right. Right. Yep. I hope, and I think they didn't. It's բանը առաջի էջում գրած է Արարատում օրինակ so like we have Ararat Bible in the beginning it's written that it's translated from original Hebrew and Greek so there I'm not sure where it's written. But Yeah, it's not written anything about that. It's just written TBS. which, The place is not that, but. who translated? TBS, the Bible Society. Okay. Yeah. Yeah, original, of course. It's just, and like I said, if they're going back to Ինչպես ասացի այդ երենք հետ են գնում the original languages they were in, այն օրիգինալ լեզուները, I'm so worried that which group of manuscripts. they use. Ես այդքան էլ դարձեմ անում թե մանուսկրիպտները ինչ խումբ են Because օգտագործել։ 98% of the content is exactly. 98%-ը նույն բանն է գրեթե։ So it's just a different, I Այսինքն don't want to get into that. լավ շատ խորանանք դրա մեջ I'm not going to go there. Okay. չեմ խոսա դրա մասին։ James, the brother Hagopos, of Jesus. Հակոբոս was Հիսուսի executed եղբայր by Ananias the high priest. Անանյա քանը պետք է իրեն մահապատժի ենթարկում։ Now, if this chronology is correct, Եթե այս ժամանակագրությունը ճիշտ է, եթե and if the Gospel of Mark was written, say, Եվ եթե 55, Մարկոսի ավետարանը ենթադրեն գրված է եղել it's 55 very թվականին, probable that շատ հավանական է, որ Պետրոսը helped Mark write the Պետրոսը Gospel օգնել է Մարկոսին գրելու before he ավետարանը, wrote his first. մինչև նա գրել է իր առաջին թուղթը։ The big thing in going through this chronology, I want you to Այս see is ժամանակագրության մեջ հիմնական բանը, որ ուզում եմ տեսնեք, when we open the Bible, երբ մենք բացում ենք Աստվածաշունչը, many people assume շատ that մարդիկ ենթադրում են, որ all of the books are in բոլոր գրքերը, the chronological order in which they were written, բոլոր գրքերը այն ժամանակագրական հերթականությամբ but են, they're not. բայց իրենք The այդպես fact չեն։ that Matthew's the first gospel I'm does not pastor. guarantee that it was written before Mark. Հանդեպոսն է ամենաառաջի ավետարանը չի երաշխարում, որ ինքը Մարկոսից առաջ է գրվել։ Church historians would say Եվ եկեղեցու many պատմաբանները of the letters Ասում were են, written շատ- prior to the time when the gospels were written. շատ նամակներ գրվել են, որն ավետարների գրվելուց առաջ։ And the order we have Եվ այն հերթականությունը, որ մենք ունենք գրքերի հերթականությունը նոր կտակարանում, is a logical and thematic. դրամաբանական order. եւ թեմատիկ հերթականություն են։ We got all five Մենք historical ունենք books, բոլոր 5 պատմական գրքերը, gospels, 4 ավետարաններ, գործ, then we have դրանից հետո Paul's գալիս epistles է in one group, Պողոսի մի խումբ and we have the թղթեր general դրանից epistles in հետո one group, ընդհանուր թղթերը ուրիշ առաքյալների and we have եւ դրանից հետո Revelation. հայտնությունն է վերջում։ So the order Այսինքն is not հերթականությունը chronological ժամանակագրական չի, in terms of date of writing.
նկատի ունեմ թե երբ են գրվել տերը It's organized by type կազմակերպված է of books. ըստ գրքերի տիպի Now, even the epistles of նույնիսկ Paul Պողոսի թղթերը are not in our Bible in chronological order. ժամանակագրական հերթականությամբ չեն գրված Because Philippians was written after First and Second Thessalonians. Ֆիլիպեցիները առաջ երկու թեսալոնիկեցից հետո է գրվել The last book of Paul, այնուամենայնիվ Պողոսի վերջին գրքերը First and Second Timothy, Titus, are առաջ at the երկու end. Տիմոթեոս եւ Տիտոսը վերջում են եւ վերջում էլ գրվել են Okay. You're must be usually like you Yes. Okay. Իսկ այդ դոկտորի ասած է կարող and Պողոսը what like Peter Paul when he was writing in 1 Timothy 4:7 for example I'm old now because Right. There are some books that have to be written at a certain time in his life. որը դա բնականաբար ինչ որ իր կյանքի ինչ որ ժամանակ է գրված եղել Now, if you take into account, for instance, եթե հաշվի ես առնում օրինակ որ the fact that Philippians was written later Ֆիլիպեցիները in his գրված life, եղել հետո իր կյանքում այդքան էլ շուտ չի եղել that changes his այդ statement. փոխում է իր That I ասածը don't consider myself to Well, have yes. achieved or become perfect. որ ես դեռ կատարյալ չեմ դարձել Paul's not writing that when he's a young Պողոսը Christian. դա չի գրում երբ որ ինքը երիտասարդ He's քրիստոնյա writing that when he's been a Christian. գրում է երբ որ արդեն քրիստոնյա է արդեն 30 տարի հնարավոր է So that enriches our understanding. այսինքն սա հարստացնում է մեր հասկացողությունը Even towards the end of his life, նույնիսկ Paul իր was still կյանքի pushing forward վերջում and Պողոսը trying to grow. դեռ բրթում էր եւ փորձում էր աճել It's kind of like what one Yeah. older lady said to another. երբ որ ոնց որ մի ծեր կին ասում եմ մյուսին One older lady said to her մի friend, տարիքով կին իր ընկերոջն ասում է I think I'm going to go on spiritual, ես I'm going to retire. մտածում եմ ուզում եմ հոգևոր թոշակի անցնեմ ծառայությունից թոշակի անցնեմ ուղղակի պետք է հանգստանամ And the other lady looked at her and մյուս said, կինը ասում է my dear, հարազատս retirement isn't in heaven. Not թոշակի անցնելը երկնքում է երկրի վրա չէ while we're on earth, we need to քանի keep դեռ moving երկրի վրա forward. է պիտի շարունակ առաջ գնալ եւ քարոզել I think that lady was right. մտածում եմ այդ Paul կինը ճիշտ էր Պողոսը Okay, տենց արած pushing forward հաստատ to the ինքը end of his life. մինչև վերջ առաջ գնաց He gets arrested, he's sitting there in Rome. այնտեղ բանտարկում են իրան He writes ռոմում է Ephesians, Colossians, Philemon at that time. Փիլիմոնի եփեսացիները Կողոսացիները այդ ժամանակ է գրում հնարավոր է We know that Colossians and Philemon were գիտենք որ written Կողոսացիները Փիլիմոնը գրված են եղել նույն ժամանակում because of the connections that որովհետև are in the two. այն երկուսի մեջ նմանությունները որ And we տեսնում know Onesimus helped Paul գիտենք որ when he was arrested. Օնեսիմոսը օգնում էր Պողոսին երբ որ Ռոմում էր այնպես որ երկուսը իրար հետ կապ ունեն Many think that Ephesians was written շատ about the բաներ same time. մտածում են շատերը մտածում են որ եփեսացիներն էլ նույն And ժամանակում that են գրվել explains why Ephesians and Colossians Եվ are դա so է ցույց similar. տալիս թե ինչու են Կողոսացիներն ու եփեսացիները իրենց գրելու ձևով այդ And we're going to Motive. stop there and let you have your 10-minute break. բարձրացնել ինչու անենք And